Գրանցվիր Vivaro Bet.am գայթում, ստացիր 5000 դրամ free bet bonus. Vivaro, գրանցվիր հաճույքի համար։ Եսի երեկվա քամինը հա բան արե։ Օթոլիկա։ Այնա հավաքածի։ Տակնը բերքա, չէ՞։ Հիմի բերքը սաղ փճացել է։ Սաս լիքը ջերմոստ է։ Լիքը։ Ա, տես էսի երկատները սաղ ծռել, այսի բանա, թե չէ։ Սաս լիքը նա։ Շարեշյանը այս ջերմոստերը Շարեվանի Պապիրոսը պահինգեր։ Ես մարդը մնաց գրել է։ Սաքս էս լիքնա։ Չի, ասենք տեղը ցելաֆոնն է մենակ ճղել։ Բայց ես նա իր երկաթներով բան սաք։ Ցելաֆոնը չկա այսօր։ Հարևան։ Դե դա դա սաք մտածա։ Ես սաք կարտոշկան դուրս ա տվե։ Ես կարտոշկան ամեն ինչ միբար եմ գրել։ Հա։ Երեք օր առաջ է միբար։ Բայց սա արդեն փծը փճացավ է։ Ես էլ հետ չի գալու։ Եսի պիտի թազա հանեք, թազա տանջան, թազա։ Սա խաշել է։ Իս գյուղապետարան տեղյակ, հա։ Հա, այն ամեն էտա գյուղապետ, ընդ քեզ էի սպասում։ Հապա մարսպետարանն ի՞նչ ասա։ Մարսպետարանն էլ ասա, հանգամ չգիտեն։ Այդ գյուղապետն էլ տեսի, այն ասել է։ Այնա մի անդր շամշաջան, այն կողը արեմ արի։ Հա, այս։ Սուսս լիքը։ Կարող ես ժարտաշնի քեսը ծառացնի։ Բայց եսի պիտի 100,000 չի, 200,000 չի։ Եսի բանը դա սա մարած։ Սա բանը։ Սա 2 միլիոն Սելաֆոնը ի՞նչ։ Սելաֆոնը չղեր, սա չեր ընդի, սա սոպշին, սա ավիրես գնաց։ Որակով սելաֆոնա է, է դրամը։ Ավիրես սելաֆոնը, 200,000-ով սելաֆոնը։ Մենակ սելաֆոնը 200,000-ով։ Համի էսի չես կար, էսի պիտի հանես թապես, թազա մատերալ բերվի, թազա։ Համի ենյան չեմ կար, անսնե։ Հանի բարձնը։ Եսի սա ավետ պետական ծալագրով վեկանաս փողերը, Ապեց վարկով եք վերցը, մի ես ձեր խնդրանքնա, որ գոնե վարկերը սառեցնեն։ Չենք ասում դրու պատան ջերմոստա։ Վարկերը սառեցնեն, էլի գոնե 1-2 տարի։ Չի, դի արդեն սաղ պետի հանեք, թապեք, թազա։ Պամիդորներն ա վրան միլիոնների պամիդորներ ասես 20-ից քաղաք 20-ից քաղաք ճարտաստանը Պարտու ծիրահոսը էս քաղ ծիրանատակը այս քաղաք շատ է հեռու չէ դա որ դնակատը մոտիկա եկել են ավել լավ ական դեր այս գողը արևանին են միուսը սա էս մի վիճակը դերը վիբարը խաշը տա վիբարը այսպես վիբարը խաշը դե Կծու բիբար։ Չի կախսը բիբար։ Ակածուններ էլի։ Շամ վարած ավատուրատի դեմը տեղին։ Ժամը քանիսին էր մոտավորապես։ Ոնց որ 5:30-ի սահմանում էլի այդպես։ 5:30-ի սահմանում։ Էս հարոցուցի։ Հիմա քոնն էլա, չէ՞ վնասել ագին։ Ձեր ինչ էր ցանած։ Միբարա հենա ջեր մոցին։ Ու լրիվ արդեն։ Լրիվ արդեն էտի արդեն բարի է։ Այս մարդը էլի սա
ինչ էլ ասում, սուրում եկամ գլխներից։ Ուրա։ Էս աշավշան։ Օ, էս էսի կոննա։ Էս էլ մի սարավան։ Էս էլ էր կատները սաղ ծռը։ Իսկ ներս ոնց մտնենք։ Ներսից ոչ բան գործի։ Բարձրացան։ Ողջույն, ողջույն։ Այն տակի բույսն այն ինչ է, ասեմ, դիստեն։ Օ։ Իսինչա։ Esen bani katilayın. Katilayın. Ես կամ եմ ջերմոցնա 200,000 դրամ։ Էսը միլիոնների ծախ։ Էսը բարձր է, բարձր է ծախը։ Էլի վարկո վերծրած։ Լռի, լռի։ Ում նա։ Էս Էն այ կաֆտեն։ Արգա։ Արգա։ Էնա սանդրին։ Մարտուկա պոմիդորները ասես, պոմիդորները։ Հեսա քրան սա։ Իս գյուղն ու հոսանք կա։ Երեկվանից հոսանք չկա, ի՞նչն է պատճառը։ Սոսկա ծամերը սա շուտ է եկել։ Էլեկտրասյուներ էլ է, հա, շուրտը։ 4-5 հատ։ Էդա բերել է։ Ի՞նչ անի։ Դարը դատի, դատարկստի։ Ահա, այս լավ։ Կան աղը։ Սա հաշվել այս։ Անտես բողքը չի։ Բարև ձեզ։ Կարկուտը ծեցա ստեղնա ծեցում։ Վարկերով վերցրած։ Ապրես։ Մի ձեր խնդրանքը որ գոնե մի 2 տարի սառեցնեն։ Ապրես։ Այդ բերի խնդրում եք այդ բդյանենի բդյանեն մենակ քարեցնեն ընտանիքը բազմազավակ ընտանիքա ու էս բանի հույսով եք էլի ապրե ջերմոցի հույսով եք հիմա բդյեցի հանեմ նորից քեղտի հապոպեմ այն ջերմոցը որ էսի քանդեն նորից սարքեն որ չտրուրեն ասում կանչենեմ այսօր կանչելեմ եկին այս սարքումները Ասում եմ, բդի հանեց էսի նորից տեղափոխեց, ասում եմ, չեն կարած ասում, բդի հրտենք, թափենք, նորից նոր հավաքենք։ Բացի նորը, սրա հետ նաև պետք է նոր մատերիալ էլ ձեռք բերես։ Էսի չի լինի, նայ, կորվեն գերակից։ Ինքը լռի։ Էսի բդի թազի։ Որ ասա բալանսի ցնցելա։ Ամենա աննետա, չարչարանքնետա, ինչ դա։ Հիմա գոնե հետ եմ ասում էլի։ Գյուղացիները հավատով, որ գոնե կառավարությունը սատարկ կանգնի էլի։ Ամենա գոնե տոկոսները կայնացնեին։ Էսի վարկո վեկաները մամ քտերը մեն մոծա վարկո վեկաները ջերմոց են ցարքի։ Կներկայանաք։ Ծամեր ասած ծամ։ Վեկաները վարկո ջերմոցի համար հոկտեմբերին բերել եմ ցարքի մահ։ Ամի քանդե չափերով նոր Չգիտեմ ոնց բդինի։ Կարտոլ դրեմ, ծախերեմ, կարտոլի փողը նորից դնեմ սրա վրա։ Իսկ այդ կարտոլի փողը վարկը պետք է մուծեի։ Ապրես։ Պետք է վարկ մուծեի, բայց չեմ կարող մուծեմ։ Ամեն նորից պետք է դնեմ այդ ջերմոցը։ Այսօր բերեմ, ասում եմ, քանդենեն, ասում եմ, պետք է լրիվ քանդենք, 1-1 սրանք փոխեն, որ սրանք սա դեֆորմացիա դարձա։ Հիմնական բանն էլ ի՞նչ է, դա նորից նույն պատմությունը բդինի, որ ցարքի։ Որոշում են դառնալ։ Կաշվի կաթիլա, դե արիստավրեն հույստի։ Անցի 14-ին 1000 դոլար ունեն ուզել, ինչով ուզել։ Ինչ հուսով, եթե մեկից պարկով եկանա, որ տանամ ուզեմ, եսի ծախեմ տանեմ կամ ախ։ Բախվում եմ, բայց ես պետք է սաղ նորից թազա 0-ից սկսես։ Էսի 0-ից սաղ, ինչու՞ սաղ։ Օբեկ չկա։ Եղած փողը դերևս չի։ Եկա մտից բարթով։ Նոր հստակ։ Այս սաղը պետք է Սա խաշվել է արդեն։ Սա խաշվել է։ Հեսա մատ արևը տվես, լղտում թափեմ այս, էլի։ Արևը տվես։ Հեսա, տես ինքը փոխվել է սա։ Արևը
Համի դրան մարը մասում, ձեր խնդրանքը արդի մեկ խնդրանքն դա վարկերը երկու տարի գոնե սարեսնեն։ Սարեսնեն, դրանք խելքն ենց կա գլոխներս։ Առավոտվան Էրեկվանից գյուղապետի գլխավորությամբ շրջում է գյուղում։ Ինչքանով, ինչքան վնասներ է կրել։ Դուք տեղակալն եք, չէ՞։ Վնասները հսկայական է։ Որոշում չեմ, հսկայական։ Հա, պատի վարքեն վերցրի, հսկայական է։ Վնասները շատ է, չեմ կարա կոնկրետ թիվ ասեմ, բայց հսկայական է։ Պատկերացրեք մեզ միլիոնների վնաս։ Մարկա հենց մի 8 միլիոնի վնաս է տալու։ Հենց հիմա։ Տեսակ, եթե դուք մարկաստ ու ասեմ, որ հետագայում պահանջենք, բայց շատ։ Իսկ ասացին գյուղապետը Երևանից մարզպետարանում է այս խնդրով։ Ինչ են պատասխանը մարզպետարանում։ Գյուղապետը ստեղ է։ Հա դե գնացել եկել է։ Հա, ես նա ստեղ է, հայատ է։ Հիսակաս։ Շունջան։ Գումարը շատ մեծ։ Սա ընտանիքն էլ էս բանի հաշվին է էլի գոյությունը պահ։ Հիմա գոնե իրանց խնդրանքը բավարար են էլի, ասում են գոնե մի 2 տարի վարկերը սառեցնեն, մատերիալով օգնեն։ Տեսնենք ինչ կան, իրանց խնդրանքը գոնե ասեն տետաձգեն, ասեն այդ վարկերը։ Իրանց խնդրանքը մենակ ինչ կարան են մի քանի իրանց ձեռը, մեր ձեռը ինչ կա։ Տանջանք։ Բացի տանջանքից ոչ մի բան։ Ոչ մի բան չկա գովազդ։ Տանջանքը արդյունք չէ դերը։ Հələ մի օր էլ ուշացնես, կսկսեն։ Հա։ Էտա, այսօր նորից էտա սապշենիներ եկա, որ տոկոսի օր է։ Գարու բացում է, բարգերը վերցում են, ինչև աշուն փակում են, դատարկ ուստում են։ Սենց բանալի։ Էս էր վրատիր։ Էս էր վրատիր։ Ինչ անք։ Մարզպետարանը ինչ են ասել։ Դուք տեղեկ ասել եք, չէ՞, արդեն մարզպետարան։ Ինչ են ասել։ Ասել են, հանձնաժողով են կազմի արդեն, արձանագրում ենք ու ինչքան վնաս է եւ ներկայացնենք նկարերով մարզպետարան։ Իսկ ըստ ձեզ, որպես համայնքի ղեկավար, կընդառաջեն ժողովրդի խնդրանքն է, որ գոնե 2-3 տարով վարկերը սառեցնեն։ Շամշյան ջան, վարկերը որ չսառեցնեն, ի՞նչ անեն։ Վարկերը պարտադիր սառեցնեն։ Հələ չեք ասում փոխհատուցեն բերքի վնաս է։ Վարկերը պարտադիր է, պետք է անեն։ Միայն բերքը չէ, նաև բայց կա ծախսերը, դա հետ երկատները սաղ դերերի թափի թազա բերվի։ Ուրեմն սրանք սա վարկերը վերցրած մարտիկին, ովքեր վերցրեն ու կարուսել են ջերմոցները, դրանք պարտավոր են։ Մարտիկ, հեսա ուրեմն այսօր ցանկ եք եկել տղեկի, որ 10 օրից պետք է ինչ-որ վարկեր արդեն մարեն։ Մարումներից փուլն է։ Գոնե դրանք սառացվել ժամանակ տային մարդկանց, մարտիկ չեն հրաժարվում։ Այս մարտիկ նույնիսկ հնարավորություն են ունեցել դրսում խոպան գնան, չեն գնացել, ասել են մնանք չարտա գախտենք, մնանք հավը տանեն, բայց ո՞նց ասել գյուղացի հույսիրա հողի վրա դրել, խոպան էթողներ չունենք, տեղում են բոլորը իրենց հողի վրա հույսերը դրել, ես էլ բնությունը մեզ պատժեց։ Լավ, հաղթանակի օր նշեցինք երեք։ Կներկայանաք։ Արազապ համակի ղեկավար մավել հարցույն։ Լավ այն անգամվա նման են տանիքը չի տարե։ Որտե՞ս լիցը տարա։ Ակումբի տանիքը։ Սարքել եմ արդեն, Շամփյան ջան։ Հա, գիտեմ։ Տանիքներում եք տարած, Շամփյան ջան։ Այնտեղ ունենք էսա պատ։ Գյուղը Երևանից հոսանքել չունի։ Հոսանքել չունենք, ահա որ, այո։ Դե պարզ արդեն 4-5 հատ վթարնոց ծառերը ստորբեկա շրջվել, բայց էլեկտրոցանցը գյուղում աշխատում են։ Հույսանք որ միշտ երեք օր կունենանք։ Աշխատում են տղեկը։ Նման մա չէ, շատ լավ է։ Այն անգամ եղել, բայց ես ձևի չէ, էլի։ Հա։ Տանիքը տարավ գոնե ոչինչ, մենակ համայքի համակապետանը սարքեցինք, մենակ ակումբի կրիչներ, ոչինչ։ Համաձայնեն ուրիշ ակումբի կրիչը տարել ժողովրդին, դες վերքի ոչի բան չէ, շարքյան ջան։ Լավ, գոնե։
Ուրո ջան, արի։ Բանս պետարը նոսը պետության է դույս էր մի կապես։ Բանս պետարանի մարդիկ են, բանս պետարանի կնիք։ Ասենք իչ որ ինձ ուստո ուղաք պետարանի Terova. Bugo. Ես բերքը պետք է արդեն մարդը 10 օրից հավաքեր։ 10 օրից։ 10 օրից հավաքել։ Ձերնա, չէ՞։ Այն ջերմոցն է։ Բարգեմ ստացել։ Ջերմոցը սարքի արդյունքն էսա։ Հիմա ես ինչ անեմ։ Իսկ մարզպետարանից ինչ են պատասխանում։ Մարզպետարանից էտա է, որ նայի։ Միանք են նա։ Վարկերով վերցրած։ Վարկեմ վերցրել 5 միլիոն դրամ։ Սարքել եմ անցած տարի մի մասը տվել եմ 1 միլիոնը։ Որ տարես տարի տամ 5 տարով հիմա չեմ կարող։ Ինչ վերքը ցենց այս որ դուստա։ Կներկայանաք։ Հովակի միան գուցեն միշայ։ Ու հիմա ձեր խնդրանքն որ գոնե մի 3 տարով վարկերը սառեցնեն։ Վարկերն է սառեցել։ Մատերիալով գոնե օգնեն ներկատներով բանով։ Դա օգնեն, օգնեն, եթե լավ պետությունա պետություն կա դա օգնի։ Վարկերը կանոնավոր 81։ Հա, սաղ մուծած, սաղ մատեր ենք ամեն տարի մենք Problem չենք ունեցել, կարան իրանք էլ ճշտեն։ Ամեն ամիս տարել ենք մուծենք, բայց հիմա մենք էսի պիտի ծախեն, ինչ է որ տանեի մուծեն, ես հիմա որ դուս մուծեն։ Որ դուս մուծեն։ 10 օրից պիտի հավաքվեր, է։ Հա, որ դուս մուծեն ես։ Նույնն էլ այն դա վիճակն է, նույնն էլ այն ապակիները նկարանգեր շամշան, տար կոտենան, սա ընդդուս բլեր է։ Ինչ անենք, ասեք այն։ Ո՞մը դիմենք, ասեք։ Մենք ո՞մը դիմենք։ Կառավարությանը դիմենք, ո՞մը դիմենք։ Մենք վարգեր ունենք փակվելու, այսի պիտի ծախեն, որ տանենք մեր վարգերը տային։ Լուղացին վարգերով էր ապրել, բայց հիմա ես ի՞նչ անեմ։ Ես էսի սարքել եմ, վարգեմ ստացել, եկել են, նկարել են դաժե, որ ես փողը ուրիշ տեղ չեմ ծախսել։ Հիմա ես ի՞նչ անեմ, ասեք այն։ Ի՞նչ տարան։ Ոչ տելեֆոն կա, ոչ վերջի թերմոսներ եկա որ անենք ընդա վրան օգտը, ոչ մի բան չկա որ մենք օգտը։ Ես սա նորից 0-ից պիտի սկսեմ։ 0-ից, սա 0-ից։ Մարզպետարանի աշխատողներն եկել են, տեսել են։ Դուք եք մարզպետարանի։ Հիմա ի՞նչ կարծիք եք։ Գյուղացին կզգա որ, ասենք, կառավարությունը սատարա կանգնելու։ Ինչ ասում է մարզպետարանից, մենք ակտավորեն կուղարկենք կառավարությանը։ Հույսեր մի կապեք, մեծ հույսեր չկապեք։ Մենք ասում ենք, որ հետո չկա կասեք հանկարծ։ Ասացինք, բայց չարեցինք, ասենք ենք պատասխանում, մարզպետը ընդհանրապես չընդունեց մեզ։ Կորոնայի պատճառով իրքը մեզ չընդունեց։ Շատ լավ պատասխանա մարզպետը դա։ Մենք ձեզ չենք կարանտինում։ Իրքը յուղապետին դաժե օնլայն անցնում ու վերջ։ Online-ը վարձ չի լուծվի։ Հա, գնացեք մի բան արեք։ Ոնց փրկենք, ասենք փրկենք։ Ահա բանկի փակենք, ինչո՞ւ փակենք։ Բանկը մեղավոր չի, որ մեզ փողածրել։ Պետությունը սուբսիդավորելա, որ մենք 5 միլիոն վարկի ստացել, եւ ձեր ոստերը սա։ Հադրամարը ձեր խնդրանքն է բանկին ընթառա չեն, էլի։ Կառավարությունը դիմի։ Պետությունն է։ Վարկը սարեսնեն, էլի։ Տնտեսական վարկա։ Պետությունը մեզ սուբսիդավորելա, որ մենք այդ վարկը ստացել ենք ջերմոցներ ենք ստացել։ Հիմա վնասվելա։ Պետությունը մեզ դատի էր տվել, ջրայինը դատի էր տվել 400,000 դրամ ու ամբողջ մեր բանին կալանք էր դրել, որ մենք ոչ մի բան չենք։ Դա մեզանից 400,000-ը կանձեցին։ Պետությունը չէ կանձեց, ասում է հիմա մարզպետարան, ասում է էդի մեր հետ կապ չունի։ Էդի ջրային տնտեսություն լավ, բա գյուղացին ո՞ւմը դիմի, ասեք դիմի։ Կա դեց ինչ որ մեկը, որ մեզ կարա օգնի։ Չկա, չէ՞։
Ընդեղա չէ տապակիներով։ Պատել ծուստում դու փածել։ Պատել ապրել է։ Ահա հեսա։ Ապակիները սա դրա հետևանքով է, չէ։ Սա հենա պորտուշտեկ անրակ դրա դեմոցի բաների վրա, տելեֆոնների վրա։ Սա խարաց մտալ։ Լավա մեջը գործաներից չեք եղել է։ Ինես մեջ նալ է։ Ինես չի ապակիներ։ Ինես մեջ նալ է, քամու։ Քամու ժամանակ։ Մեծ դնելու ժամ, մանը ասա դուրը չէր բացվում, որ ես փախտեի։ Ես էլ գնացել էի դեղ բերեի, որ սրսկեի։ Դինա դեղն է տունը դրած է, բայց չհասա դեղ։ Եկա տեսա, հեսա։ Տեսա շուշեքը։ Սա абսուրդ է, ես բան ո՞վ է տեսի։ Թո ճղեր փրցնեի։ Մենք ենք մեղավոր, գյուղացին է մեղավոր, ինչի է ստորագրում։ Դու քո օգտագործած ջրի դիմաց ստորագրա, որ դու ես ինձ ստորագրում։ Չորանում է, չեմ վերցնում եկամուտ, ինչի է 300,000-ի տակ ստորագրել։ Ինչի համար։ Հիմա մարզպետանից դուք եկել եք, տեղում իրավիճակին տեսնում եք։ Մարզպետին զեկուցել եք, թե նոր պետք է զեկուցեք։ Արաս տեսել ինձ։ Բայց արդեն տեսել եք։ Բայց հավատում եք, որ գոնե այս անգամ գյուղացու մատի դարման կլեն, վերքին դարման կլեն։ Արմավիլ մարզում մի քանի գյուղեր նույն վիճակն է։ Պարոն գյուղապետ, հենա մարզպետարանը ասում է արդեն տեսել ենք, զեկուցելու ենք, բայց է բան չեն խոսում, ստացվում է գյուղացին Եղունգունի գլուխը քորի էլի։ Դեթի հայլ է դել, գյուղացին հայլ է, Եղունգու վրա գլուխը պետք է քորի, ինչ անի։ Հիմա էսի ստեցա, պետք է ես մարդիկ մտածեն ինչ անեն։ Տարիներ առաջ հիշում եմ, էլի ձեր մոտ ասես դեպք եղավ, կոլուբը վնասված կրեց, տանիքը թափել էր։ Մարզպետարանից եկան, սայր խոստացան, հարց չկա, 50% կի 5% չարեցին։ Հիմա գոնե կանեն։ Սա դուք արեցի, գյուղապետարանը արեց։ Ես ուրախ կլե, որ հենց հիմա էլ ես մարդկանց սա հարցրելուց են, մի բանով օգնեն, Շամշան ջան, Սավատանը, ես սա ասել եկեր ենք, ինչով կարանք պատրաստենք օգնել ես մարդուն։ Թե խնդիրը նաև, եսա բանկերը եսա բանկ անեն, որ ասում է հայտնի ֆիլմի նման, սև թուղթը կգա։ Դե խնդրանքներս հետա, որ բանկերը գոնե չեն եղել մարդկանց, դրանք ինչ հակալի կլխնել է, Շամշան ջան։ Ժամանակավորապես դադարեցրել են մի 3 տարով։ Պարտադիր, պարտադիր, ես մարդը 5 միլիոն գումարա ստացես, տուն կուրսի եմ, ես կան չարչավ ես արգել է, նայի, նայի մեզ
աշխատատեղերը լաստեղծել։ Հիմա դեսս մարդիկ ոսեր գորդերը ջուր է խմել, չաչավ է սահը։ Իմ ինչ է, ինչ արդյունքը դրեմ։ Սա գսել ապշար շշմած չգիտենք ինչ անենք, հա։ Ու գրավ ուշտերը զրենք, սպասեմ եք, դենակ ինչ։ Սա ապշար է, ապշար ճանա։ Սրանք էլ է վնասես սաղ։ Սաղ, սաղ, որ կցեր էր ապտեղ իպետոնում ես, բետոն առածր է, 50 սանտի բետոն էր լտեղ։ Սաղ պորոշում չէ։ Սաղ վարկով ես վերցրել։ Վերցրել եմ, որ պտի փակվեմ, հայեք ապկյողաց, որը կտրվի ինչ առապճան դրել ենք, բերքը, կամիները, սաղ։ Սենց էրեք, սաղ էրեք եղավ, չէ։ Էրեք է, էրեք, կամի փոտորեք, մի երկու ռոպեի մեջը սեն ջարդ ու խուրդարես ցելաֆոնը, թազա ցելաֆոն, թազա սարկան, Աթիլային, ջարդը սվարկից չկա, կամի սաղ փոտորեքի նման։ Վարկով վերցրել եք։ Վերցրել ենք, որ սարկենք, ժամանակին վարկը տանք, մի աշուտ վարկ ունենք փակվելու, որտեղ է ստանք։ Էսը մեր եկամուտը էս վիշապ, սա բաբաշկեքը դրած, պամիդորները դրած, սա շշերով, փոկահանար է տարերը, ինչ անենք, դուք էր պտի ասեք, վերևներն են լիմանան, լսեն, որ մարդիկ մեղք են, աշխատում են, որ ստեղծեն մի բանի հասնեն, ոնե մի քիչ ընթառաչ են, վարգերը մի երեք տարի գոնե սառացնեմ։ Երեք տարի, սառեցնեմ, ցավը տանեմ, աշխատող մարդ եմ, աշխատում եմ, պտի ստեղծեմ, որ այս բազմազավակել ընտանիք է։ Ընտանիք է, ծեր հեր ունեմ, ծեր մեր ունեմ, աշխատում եմ, որ հասնեմ, ոչ մի բանի ընտեմ, ինչ արա։ Սոսս կոտրելա, ոչ միայն կոտրելա, այլ նաև բան արել, այս սրանք էլ է վնասել։ Ես կաթիլային էլի ճիշտ է, գումարային է, սաղ էլ ծախսերի հետ կապված է, բայց դե մի ինչ անեմ, ես պետք զրոյից քանդեմ, որ հավաքեմ, 5000 դնել վրա չեմ կարելի սարքել, մի մետր քառակուսին ինչքան փող, այսի 400000 փող եմ տվել, որ սարքեր են, մի այդքան էլ պետք դնեմ, միլիոն կես մենակ մացերալի փող է գնացել։ Սա տեղը չունենք, որտեղ գնանք, ես էսի քանդեմ, սարքեմ, գնաց այս տարի, սրբակ, սրբակ։ Ու ես ամի քաներից եք կան կասեմ, վարկերը մուծեք։ Վարկերը մուծեք, ավել լավ դու որ եկար, քո աշկով տեսար, աշխապելու բան կա, ոչ նա, որ է ցելաֆոն 2000-ով ցելաֆոնը, թազա քաշած, քրտի քրտի քեզ արանքներ ու շստ բավ քրծել եմ ուշ փողանքի տակ։ Ասենք յուղացի փողանքի տակ։ Հա։ Իս դետո կան տենան, տենա ժողովուրդը ինչով ազբաղում, ինչ անում ու իրանց եկամուտը տալիս է թե չի։ Բան ճանասը մի այնականի կա։ Ասել եմ, պարոն Շամչյան, մի այնականի կա, մշակում ասում, ես Հեմի ես միայնակին ինչ պտի անի մենակ, էլի հույսը գյուղապետարանն է։ Ինչ պտի անի տատին։ Ուրա։ Ես պոկեք կցելա, չէ։ Ես ժողովուրդ հողթնելա, հավաքել են։ Ուր հատ ատին։ Հա, հա։ Ես էլ չէ պոկե, թե ես իրան։ Հիանի կողն է պոկան։ Չիվրան են շոշի կողն։ Ասեմ մի դուրս թե կասկեց։ Հա, դե լուս չկան, բայց կարա տատին դուրս գա։ Այլ լուսակար, արի։ Տա, տարի։
Եկինան նկարում եմ, որ քո իշ այդ բան արեմ։ Դա մարդն է, աշխարհը։ Դա մարդկանց իսկ։ Բարև տատ։ Ես բա դու միայնակ ես ապրում։ Չես կարնալու։ Ոչ թե միայնակ, միայնակ եմ ապրում, մի բերեխը կկալեմ այն այդ բանը։ Չես մասում, նա չես կարա դու Ես միայնակ թոշակառու, լոված երեխա, իվալիկ աղջիկ, ահա, եկա պատմություն պատմեմ կեսագրությունը, բալաճան, որ ես չեմ կարա։ Դու որ ձեր օգնությունը չլի պետական, ասել նա եկան դեր սաղ թափեր են ստարջկան։ Քանի տարեկան եք, տատի։ 84 Հարությունա Լուսիկ Ալեքսան։ Երեկ եղավ, չէ՞։ Երեկ, երեկ եղավ։ Բա հենիկ էլի, քամ ես պոտորոզից բախտել եմ, հալակ։ Ես ասես ջրող պոտին եմ, ես ասի երկրը բերավ, իլա նայում ջրավի, ստա իլա ձեզ գայեք, շեղես եմ, լելու պանավոր իլա։ Ներկայացնի, ներկայացնի, ավակ, սյառավոտ, Արագիլները թռում են, տատ։ Ասա մի լավ խաբար բերի արագիլը։ Էնա տես արագիլը։ Արագիլը 10-ատ էլ արագիլի բունա շրջել։ 10-ատ արագիլի բուն շրջել է գյուղում։ Սա ցաքերով, մաքերով, սա սարկերի գերեզ։ Այս տոնն է դի։ Այս տոնն է դի։ Այս տոնն է դի։